սիրելի հարազատներ, իմ միակ սերս Մարիամ եւ իմ միակ որդի Սարգիս, դուք այժմ հեռավոր Ռուսաստանում եք, ինձանից հազարավոր կիլոմետրեր հեռու, եւ մենք երեւի այլևս չենք հանդիպի։ Պատճառը հրեշավոր մահն է, որն ինձ տվել է ընդամենը 3 օր ժամանակ։ Հիշում ես, Մարիամ, որ մենք երազում էինք նույն օրը մահանանք։ Տեսար, որ երազանքները միշտ չէ, որ կատարվում են, չնայած ամեն ինչ քո ձեռքերում է։ Սեր Մարիամ, ես որոշեցի, որ ավելի լավ է մեր երազանքները անկատար մնա։ Մենք դեռ շատ անավարտ գործեր ունենք։ Դու պետք է ապրես եւ շարունակես իմ կիսատ գործերը, այսինքն իմ պարտքերը փակվես։ Կներես, որ այսքան ժամանակ դրանց մասին քեզ չէի ասել։ Ես պարտք եմ մեր շենքի տակի խանութին 2 հաց եւ մի հատ ծխախոտ։ $10,000 պարտք եմ կազինոին, բայց դրա մասին կարող ես չմտածել։ Հիշում ես, որ 5 տարի առաջ մեր տղան կորեց։ Իրականում ես իրան հանձնել եմ կազինոին, պարտքի տեղ։ Եվ վերջում ամենադաժան պարտքս։ Եկեղեցում 3 անգամ պարտքով մոմ եմ վառել։ Երևի դրա համար էլ պատժվում եմ։ Սեր Մարիամ, ես որոշեցի, որ այդ պարտքերը չտանք։ Բոլորին կասես, որ դու ոչ մի բան չգիտես։ Ավելի լավ այդ փողերը ինձ ուղարկես։ Ինձ մի օր ամնացել։ Գնամ գոնե լավ խմեմ, աչքի քեր ժամանակ անցկացնեմ, վերջորդով լավ քեֆ անեմ, հա։ Այսքան մեծ նամակ գրեցի, բայց նոր հասկացա, որ անիմաստ եմ գրել։ Այս չափսի ծրար չունեմ, որ նամակ ուղարկեմ։ Մնաս բարով։